Պատվո պահակային վարժ, նրանք մեր երկրի այցեքարտն են, նրանց է վստահված Հայաստան ժամանող այլ պետությունների ղեկավարներին ու օտարերկրյա պատվիրակություններին դիմավորելու եւ ճանապարհելու պատասխանատու գործը։ Պատիվ ունեմ խորագրի ներքո, պատիվ ունենք ներկայացնելու պատվո պահակային վարժի հրամանատար փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանին։ Պատվո պահակային վարժ կազմավորվել է 1993 թվականի հունվարի 18-ին, ունեցել է 3 հրամանատար։ Այս պահին վարժը ներկայանում է փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի հրամանատարությամբ։ Ձեռը գլուխը զենքը հավասար է գնում, իրար է դից։ Զենքի դիրքն էլ իշտում է ներքև։ Վարժ։ Բայեք։ 2004 թվականին ավարտել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը։ Նշանակում եմ ստացել այս զորամասի պատվոպահակային վաշտում որպես դասագիր հրամանատար։ Կային հստակ պահանջներ, պետք է լինես բարձրահասակ, կարկապապ, անիմաց, շարային առումով պատրաստ, իհարկե ֆիզիկապես նույնպես եւ բարետես արտակինով։ Երևի ես համապատասխանում եմ այս տրոբաժանում ծառայելու համար։ Ովքեր եւ ինչպես են ծառայության անցնում պատվոպահակային վաշտում։ Զինծառայողի արտաքին տեսքը 1 մետր 80 սանտիմետրից մինչև 1 մետր 87 սանտիմետր հասակ։ Բավարար ֆիզիկական առողջություն, ձիգ կեցվածք ներկայանալի արտաքին։ Պահանջվող ներքին բարոյահոգեբանական հատկանիշները՝ կենտրոնացվածություն, սառնասրտություն, դիմացկունություն, պատվի եւ արժանապատվության բարձր ընկալում։ Իրանի իսլամական հանրապետության նախագահին զեկուցում է Հայաստանի հանրապետության պատվոպահակախումբը՝ ի պատիվ ձեր այցելության Հայաստանի հանրապետության մայրաքաղաք Երևան։ Գարված է Հայաստանի Հանրապետության պատվոպահակության պետ Հոգնդապետ Վարդանյան։ Պատվոպահակային վաշտն ունի դիմավորման խումբ, որը մասնակցում է օտարերկրյա նախագահների, հյուրերի պաշտոնական այցերին ու դիմավորման արարողություններին։ Մյուսը ծաղկեպսակ տեղադրողների խումբն է, որը մասնակցում է միջոցառումների եռաբլուրում, ծիծեռնակաբերդում, հուշարձանների բացման ժամանակ եւ այլն։ Մեկ այլ խումբ կանգնում է պատվոպահակ, ոմանք ընդգրկված են համազարգ տվողների խմբում, ինչպես նաեւ դեֆիլե վարժանքը կատարողների խումբ։ Նախապատրաստական փուլի ժամանակ մենք զինծառայողներին առանձնացնում ենք, քանի որ մարդիկ լինում են տարբեր բնավորությունների, տարբեր ունակությունների, ըստ հնարավորությունների ընտրում ենք, ով ինչ գործողությունների պետք է մասնակցի։ Պարզա դեֆիլեն առանձնահատուկ է իր բոլոր գործողություններով եւ ընտրում ենք ամենապատրաստված զինծառայողներին։ Հայկական բանակի տարեդարձերին նվիրված շքերտների շատ մանրամասներ թերևս արդեն մոռացվել են, բայց դեռ երկար կհիշվի պատվոպահակախմբի տղաների մարտական զենքով ներկայացրած զինվորական ցուցադրությունը, որն աշխարհում հայտնի է դեֆիլե անվամբ։ Երբ մարտիկ տեսնում են մեր գեղեցիկ կատարումը, չեն պատկերացնում ինչ դժվարություն կա դրա ներսում։ Ամեն անգամ ամեն մի դեֆիլեն պատրաստելուց մեզ զանից պահանջվում է 2-ից 3 ամիս ու նոր անձնակազմ ընտրելով, այդ նոր անձնակազմին նորից ոնց որ զրոյից սովորացնելով։ Դեֆիլե հայերեն թարգմանությամբ շարանցում կատարվում է SKS տիպի կարաբինով, վրան ամրացված սվինդանակ։ Մարտական զենքը կշռում է 3 կիլոգրամ 895 գրամ։ Շարանցումը ներառում է 3 տասնյակից ավելի վարժություններ։ Պատվոպահակային վաշտի մասնակցությամբ դեֆիլեն առաջին անգամ կատարվել է 2009 թվականի հուլիսի 31-ին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի հիմնադրման 15-ամյա հոբելյանի արարողության ժամանակ։ Առանձնահատուկ կուզեի նշել իմ մասնակցությամբ անցկացրած զորահանդեսները 2011 թվականի, 2016 թվականի, նաև հիշարժան միջոցառումներ ցեղասպանության հրճագագրի 100-ամյակի միջոցառումները, ինչպես նաև Հռոմի պապի դիմավորումը։ Օրնիբուն 4-5 ժամ քրտնաջան ու լարված վարժանքներ շարահարապարակում անկախ եղանակային պայմաններից, կատարվող ամեն շարժման ու վարժության մանրակրկիտ մշակում եւ հղկում, եւ որ ամենակարևորն է զինվորական կարգապահություն։ Ամենաաննշան սխալը կարող է լուրջ վնասվածքների հանգեցնել, ինչից մեծ ցանկության դեպքում անգամ հնարավոր չի լինում խուսափել։ Թվում է, թե մեր գործունեությունը սահմանափակվում է պետական միջոցառումներով, պետական այրերի դիմավորելու ճանապարհելու գործունեությամբ, սակայն դա այդքան էլ
այդպես չի։ Մենք նաև զբաղում ենք մարտական պատրաստականությամբ, հարկ եղած դեպքում մենք էլ զենք վերցնող եւ կռվի դաշտ մեկնող անձնակազմից մեկն ենք։ 2008 թվականին ՆԱՏՕ-ի զորավարության բացման եւ փակման արարողություններին փայլուն մասնակցության համար Վաշտի ստացած պատվոգիրը առանձնահատուկ նշանակություն ունի փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի համար։ Ինչպես նաեւ հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալը, որը ստացել է Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի կողմից։ Տղաներս առանձնահատուկ են վերաբերվում իմ ծառայությանը ոչ միայն որ կրում եմ համազգեստ, այլ նաև յուրականչուր պետական միջոցառումների ժամանակ, երբ հեռուստացույցով ցույց են տալիս, շատ են ոգևորվում եւ ցանկանում են բանակում ծառայել։ Հասեն, ես հանդիսավոր երկտով հավասարություն աճ, գնա։ Մարշ։ Զինծառայողների ամեն զորացրման ու վաշտում նոր զինծառայողների համալրման հետ մեկտեղ անհրաժեշտ է լինում կրկին սերտել պատվոպահակայինի պարտականություններն ու, որ ամենից բարձն է, դեֆիլեի կատարումը։ Առաջիկայում մայիսի 28-ն է, հաշված օրեր են մնում, ուստի վաշտը հրամանատարի անմիջական հսկողությամբ պատրաստվում է ներկայանալ տոնական միջոցառումներին։ Նաիրա Համբարձումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։